Սյունացիների ուժի ու խիզախության մասին պատմություններն առասպել դարձած պատտվում են հայոց աշխարհում։ Օտարներին նրանք խոնարհեցրել են, բայց չեն խոնարհվել։ Կյանքն են տվել, հարազատ հողը սեփական արյամբ ու քրտինքով ջրել, բայց ոչ երբեք թշնամուն հող սիճել։ Չգիտեմ, այս լեռներն են սյունացիների նման, թե սյունացիներն են իրենց լեռների պես։ Խրոխտ ու հպարտ, խիստ ու սարսափեցնող թշնամու, բայց բարի ու հյուրընկալ բարեկամի համար։ Սյունիքը մեծ հայքի 9-րդ նահանգն է եղել։ Պատմահայր Մովսես Խորենացու վկայությամբ Սյունիք, Սյունյաց աշխարհ, նաև Սիսական է կոչվել հայկազուն Սիսակ նահապետի անունով, ով շատ քաջ այր է եղել և կյանքի մեծ մասն անցկացրել է իր տիրույթի սահմաններում, մինչև վերջին շունչը դրանք պաշտպանելով թշնամիների հարձակումներից։ Այս անգամ Սյունիքում որոշել ենք ոչ թե մեկ, այլ մի քանի կանգառներ կատարել, տեսնել Սյունյաց լեռներում պատսպարված հրաշքների մի մասն ու ծանոթանալ լեռնեցի սյունեցիների հետ։ Սյունյաց մեր ճամփորդության առաջին երազանքը Հայաստանի բնական հրաշալիքներից մեկը տեսնելն է։ Ավանդազրույցը պատմում է, որ այս կողմերում ապրում էր Շաքի անունով Սևաչե ու Սևահեր մի աղջիկ։ Տենք Թեմուրի արշավանքի ժամանակ նրա զինվորները տեսնում են գեղեցկուհի Շաքեին և որոշում առևանգել։ Աղջիկը, չցանկանալով մոնղոլ թաթարների գերուհին դառնալ, մի բարձունքից որոտանի կիրճն է նետվում։ Այսօր էլ մարդիկ հավատում են, որ բարձունքից գահավիժող ջրերն իրականում Շաքեի երկար ծամերն են։ Դրա համար էլ այս ջրվեժն աղջիկական գեղեցկություն ու հմայք ունի։ Մինչև վերջերս Շաքեն համարվում էր Հայաստանի ամենաբարձր ջրվեժը։ Այն 18 մետր բարձրություն ունի։ Հիմա արդեն Շաքեն ամենաբարձր ջրվեժի իր կարգավիճակը զիջել է Չիչխան գետի վրա գտնվող Թրջկանի ջրվեժին, բայց Շաքեն շարունակում է ոչ միայն Սյունյաց լեռների, այլև ողջ հայկական լեռնաշխարհի զարդը լինել։ Շաքեն միշտ էլ ոչ թե պարզապես հիացմունք պատճառող գեղեցկություն է եղել, այլև իր ջրերը ծառայեցրել կենցաղային և հիդրոէներգետիկ նպատակներով։ Սակայն Շաքեի վրա կառուցված հիդրոէլեկտրակայանի գործարկումից հետո բնության այս հրաշքը արհեստական ջրվեժ է դարձել։ Հիդրոէլեկտրակայանը շահագործողները պնդում են, թե անիմաստ է թողնել, որ ջրվեժի ջրերն աննպատակ հոսեն։ Ու այսպիսով Շաքեն վերածվել է փականով բացվող, փակվող ջրվեժի, առանձնապես չտարբերվելով սովորական ծորակից։ Նույն այս տրամաբանությամբ կարելի է Հայաստանի բոլոր քարանձավների մուտքը կողպեքով փակել, իսկ հոսող գետերի հունը փականով։ Բնապահպանական ու նույնիսկ տրամաբանական տեսանկյունից չգիտեմ, թե որքանով է արդարացված, երբ այս հրաշքը տեսնել ցանկացող զբոսաշրջիկները ստիպված են դիմել հիդրոէլեկտրակայանի պատասխանատուներին, խնդրելով մի քանի րոպեով միացնել ջրվեժը։ Միացված ջրվեժի գեղեցկությամբ հիանալուց հետո որոշեցինք Սյունյաց մեկ այլ հրաշքը տեսնել։ Շատ էինք լսել ջրի տակ գտնվող եկեղեցու գոյության մասին, շտապեցինք տեսնել ու պարզել, թե երբ և ինչպես եկեղեցին ջրի հատակում հայտնվեց։ Ջրասույզ եղած աղոթատունը Սիսիանի տարածաշրջանի Տոլորս գյուղում է, ավելի ճիշտ Համանում ջրամբարում։ Ինչպես այնտեղ հայտնվեց, շատ պարզ է։ Խորհրդային աստվածամերժ իշխանավորները 1970-ական թվականներին որոշեցին գյուղում ջրամբար կառուցել, արհամարելով հենց այդ տեղանքում եկեղեցու գոյությունը։ Ջրամբարի տված օգտն է, որ այսօր ժամում 171 մեգավատ էներգիա է արտադրում։ Գեսին աշխատացնում է, որպես ստեղ մատակարար, այս ջուրը, ջրամբարը։ Ու տենց այսօր էներգիա է արտադրում։ Այդպես էլ 16-րդ դարում կառուցված Սուրբ Կարապետն արդեն 40 տարուց ավելի է խեղդվում է, բայց փրկող չկա։
Գարնան ամիսներին, երբ ձյան հալոցն ու հորդարատ անձրևները ջրամբարն են լցվում, ջուրը բարձրանում է ու գրեթե ամբողջությամբ ծածկում եկեղեցին, Երևան հանելով միայն տանիքի մի փոքրիկ մասը։ Իսկ երբ ջուրերը նահանջում են, ահա այսպիսի տեսարան է բացվում։ Գյուղացիների շրջանում նույնիսկ մի լեգենդատիպ պատմություն է տարածվել։ Ասում են, թե գարնանը, երբ ջուրը ծածկում է եկեղեցին, ուժեղ կարկուտ է տեղում և բերքը ոչնչացնում։ Տոլորսի բնակիչները հավատում են, թե դա Աստված է պատժում։ Տոլորսը 5 գյուղ է։ Ստեփանոս Օրբելյանի վկայությամբ գոյություն է ունեցել դեռ 13-րդ դարում։ Ներկայիս գյուղը նոր Տոլորսն է։ 5 գյուղատեղին գյուղի միակ եկեղեցու հետ միասին ջրամբարի հատակում է։ Ներքի գյուղը Տոլորսի շատ հարմար էր ամեն ինչով։ Իր բնությամբ, իր բնակելեմական պայմաններով, իր հարմարություններով, ճիշտ է, գյուղը սարքված էր հողի այդ քերպիշներից, բայց շատ հարմար էր տեղը։ Ճիշտ է, 2 արգանի շենքեր են սարքել ժողովրդի համար, բան հարմար ամեն ինչով ապրում է ժողովրդը, բայց ներքի գյուղի հարմարությունը ավելի լավ էր, որպես գյուղ, որպես բնություն ավելի լավ, ջրի հետ կապված հարմարություններ, մի խոսքով ներքի գյուղի հարմարությունները ինձ թվում ամարտունիք ավելի հարմար էր, քան այստեղ։ Ժողովրդը արտակարգ հյուրաս էր ժողովրդին, արտակարգ։ Այդ ոչ թե մենք ենք ասում, մենակ, այլ ամբողջ Սիսիանի շրջանը, Սյունիքի շրջանը գիտի, որ մեր ժողովրդը հյուրաս էր մարդկային, հյուրին ընդունող, հյուրի տեղ, կարճ ասեմ, ինչքան մի քանի մարդ կա դրսից, եկել են ստեղ փեսա։ Հիմա եթե թակես, ճիշտ չենք է։ Այդպես մերոնք ընդունում են, ճիշտ չի այն տղեր։ Որքան էլ Տոլորսի բնակիչները սրտաբաց մարդիկ են ու գրկաբաց են ընդունում հյուրերին, բայց այստեղ դրանից խնդիրները չեն նվազում։ Այսօր ժողովրդը զբաղմունքություն են, այդ դաշտերը մեր գյուղը եղել է 455-533 հեկտար վարելահող ունի։ Այսօր գյուղը մը ցանվում է երևի դրա մի գարի, ծորեն մի 100 հեկտար, 30%-ը տես ցանվում է, ժողովրդը հնարավորությունները այդ անել։ Ղևոն Դալիշանի վկայությամբ դեռ 1890 թվականին Տոլորսում 140 ընտանիք է եղել։ Այսօր պաշտոնական տվյալներով մոտ 400 մարդ է ապրում։ Իրական բնակվողների թիվն ավելի քիչ է։ Ոմանց խնդիրների լուծման ճանապարհներն արտագնա աշխատանքի են տարել։ Խորհրդային տարիներին գյուղում բուժգործիքների արտադրություն է եղել, ինչը գյուղացիների մի մասին գոնե աշխատանքով է ապահովել։ Հիմա անասնապահությունից և հողագործությունից բացի այլ զբաղմունք չի մնացել։ Սյունեցիներն առանձնահատուկ մարդիկ են, անզիջում, ուժեղ, պայքարող, ու թե պետ թվում է, թե այս հատկանիշներն ունեցողները պիտի նաև խիստ ու երբեմն նույնիսկ կոպիտ լինեն, բայց սյունեցիներն այդպիսին չեն, նրանք բարի են, անկեղծ ու ստեղծագործող։ Մարդու և բնության ներդաշնակ համագործակցությամբ արարված այս աշխարհում ապրողներից յուրաքանչյուրը հոգու խորքում ստեղծարար է դառնում։ Քանի որ ես սյունեցի եմ, հայրս ծնունդով խնձորեսկցի, մայրս սևարանցի, և հիմնականում մանկությունս անց եմ կացրել Սևարանցում և Տաթևում, այնտեղի բնաշխարը ինչ շատ գրավել է, իր ամեմի յուրաքանչյուր ծաղկով, անգամ հունձն է ինձ գրավել, ես շատ լավ հիշում եմ, ինչպես էր պապիկս հունձը անում, և տատիկս պաշար էր կապում, ես գնում էի պաշարը տանելու, և պապիկիս մոտ նստում, ջուր էի բերում իրան տալիս։ Օգտագործել են կոլաժի մեջ սխտոր, որը խորհրդանշում է չար աչքը, չար աչքի դեմ ընկույզն ենք օգտագործել, որը ամրության խորհրդանիշն է, հասկը, որը պտղաբերության, բերքու բարիքի խորհրդանիշն է, խխունջը խորհրդանշում է ամրություն, ամուր ընտանիքի խորհրդանիշն է։
Սյունիքում բնությունը տալիս է ստեղծագործելու եւ թեման, եւ նյութը։ Սա կատարյալ վայր է օրինակ բրուտների համար։ Խեցվահակը պնդում է, որ այստեղ ոչ միայն ոգեշնչման պակաս չկա, այլև սյունյաց կավը հայտնի է իր որակական առանձնահատկությունների շնորհիվ։ Սյունիքում կա շատ լավ կավ, շատ գեղեցիկ գույն ունի կավը։ Մեր մոտից շատ ժամանակ կավ են տանում զուտ գույնի համար, խառնում են իրենց կավերին, որպեսզի ստանան գույն։ Ուղղակի տեղի կավը մշակելը բավականին դժվար է։ Մենակ տեղական կավը մշակելը պիտի հին տեխնոլոգիաների ծանոթ լինես, որ կարողանաս մշակել։ Սյունյաց աշխարհը պատմամշակութային և բնական հուշարձանների իսկական թագավորություն է։ Այստեղ գրեթե յուրաքանչյուր քայլափոխի տեսնելու մի բան կա։ Սիսիանի տարածաշրջանի աղիտու կամ աղուտի գյուղում է համանուն մահարձանը, որի կառուցման վերաբերյալ թե պետ շինարարական արձանագրություններ չկան, բայց ճարտարապետական և զարդարվեստի հորինվածքը մասնագետներին հիմք են տալիս մտածելու, որ մահարձանը կառուցվել է 7-րդ դարից ոչ ուշ։ Հորինվածքով նմանատիպ է օձունի մահարձանին, բայց աղիտուի մահարձանն իր տեսակով յուրահատուկ է։ Բացառիկ մահարձանի նշանակությունը մինչ այսօր գիտական շրջանակներում վիճահարույց է։ Ըստ ժողովրդական լեգենդի, այստեղ ամփոփված են երկու իշխանազուն եղբայրներ։ Կա կարծիք նաև, որ այստեղ թաղվել են քրիստոնեական հավատքի համար նահատակվածները։ Բաղճը փորելու ժամանակ այդտեղից ես հնություններ եմ գտել, որը հիմա գտնվում Սիսիանի թանգարանում։ Դե կուրքեր են, արձաններ են։ Մի 3-4 հատ արձաններ են։ Դե այդ արդեն պատմաբանները կասեն, թե ինչա։ Ինչ հեթանոսական ժամանակաշրջանից է։ Ժողովրդի շրջանում պահպանված հիշողություններն ու զրույցները ենթադրել են տալիս նաև, որ աղիտուի մահարձանը ռոմեական հաղթակամարների պես կարող է կառուցված լինել զոհված մարտիկների խմբակային թաղման համար։ Մարդկանց մնացորդները գտրվել են, դա ջարդի մնացորդներ են եղել, ոչ թե գերեզման ա եղել, այլ շատ թափված ոսկորներ ա, էլ իրար գլխի թափված, որ ասես դա ինչ որ թաղել են, դա սուտ ա։ Չնայած տեխնոլոգիական նվաճումները Սյունիք հասել են, բայց այստեղ մինչ այսօր ապրում են մարդիկ, ովքեր ժամանակակից տեխնոլոգիաներին վստահելու փոխարեն շարունակում են սեփական ձեռքերին և իրենց հին ու բարի միամիտ ու պարզ գործիքներին հավատալ, ինչպես օրինակ Գրետա տատիկը։ Իմ մամաս, որ քշերներ են պատերազմի ժամանակ հացել է իրան հորը համար մանել, գործել ու շալվարը կարել, հագցրել եկել։ Մենք չենք անում այդ բաները, մենք դի բաները կարող ես մոմենտը, որ էդ էլ պետք կա։ Մոմենտը, որ էդ էլ պետք կա։ Այն ժամանակ որ գործում ենք, ասում ենք հեպքին էս տաղաս մարդիկին անքոր իշտեղ, որ էլ գեպյա չնի գործենք արդեն, ես տավալինք, բայց դարձյալ եկամ ստեղել ինգ եմ էդ բենի միր, բայց ստեղ զավոր չունեին, հենց տնական ստեղ ընդե գործում ենք ու վերջ։ Հին ու բարի ճախարակի հետ և զրույցն է անկեղ ստացվում և վիճելն է հաճելի։ Դեկորս թորս տեղ էր, նստած իմ ճախարակի տակ, իմ մեջը մզմզմիմ, ասամ, ադես խի այս տիանում, ասամ, մաներ իմ ճախարակ, մաներ սիպտակ մալաշներ, մաներ թել էր հաստով բարեք, որ ես հոգեմ ծավերին, ադես խստի է տարում, տիկրանիկիս գուլբաչունի, հանդե գնում ոտնաված, գափրիլիս չուխաչունի, միշտանում ես ու գուլած, մաներ ճախարակ, մաներ սիպտակ մալաշներ, ես սոխանքին ամորնասի, մամա, ես դետանց մասկի չուն են որ հակրեն, ասը խի, ադես խի, այս տենց հանմ ես սատկածը։ Ժամանակին սանդն ու ճախարակը մեր օրի անկալմամբ իսկական տեխնոլոգիական բում էին առաջացրել։ Բուրդը գզել, հետո ճախարակի մեղմ ու մեղեդային ճռոցի ուղեկցությամբ գզած բրդից թել ստանալ, իսկ թելից էլ սրտի ու մտքի թելադրածը գործել։ Գործողությունների այս հերթականությունը Գրետա տատիկի համար այսօր էլ օտար չէ։ Էն մի աղջիկ ստորնս ասում է, «Տատի, ծախ ես իջ»։ Պահի ինքն էլ այդպես բաներ սովորում, ես էլ սովորեմ, նորից ասում, «Դե արդեն բրծալ եմ էլ բոլա, ինչ եմ անում այդպես»։ Ասում է, «Ամեն ինչ իմանալը շատ լավ բան է, նեղորին, նեղ գործիքն է պետք է կյան»։ Լեն մի գիտեմ եք, որ ուրենք ամեն ինչ էլ բերում է, ծախմ է, բայց հետաքրքրությունը մնում է հետաքրքրություն։
Իր արհեստարվեստը տատիկն այսօր էլ թորնուհիներին է փոխանցում։ Ու չնայած վստահ չէ, որ մեծանալուց հետո հին տեխնոլոգիաները կշարունակեն թորնուհիներին հետաքրքրել, բայց հուսով է, որ հին ու բարի սովորույթները, եթե նույնիսկ չկիրառվեն, գոնե չեն էլ մոռացվի։ Սյունիաց Վաղատին գյուղից մի քանի կիլոմետր հեռու Որոտանգետի ափին գտնվում է հայոց աշխարհի հզոր ու հայտնի վանքերից մեկը՝ Որոտնավանքը։ Տեղացիները պատմում են, որ միջնադարում վանքը հրճակված է եղել իբրև օձի խայթը բուշող սրբավայր և ուխտատեղի է դարձել անգամ հեռավոր բնակավայրերում ապրողների համար։ Համալիրը ձևավորվել է 10-11-րդ դարերում։ Բանական համալիրի երկու եկեղեցիներն էլ Սյունյաց Սմբատ արքայի, նրա կնոջ շահանդուխտի և նրանց որդու Սևադայի շինարարական գործունեության արդյունքն են։ Այստեղ հոգևոր և գիտական լուրջ աշխատանք են ծավալել միջնադարյան հրճակավոր մտավորական գործիչներ Հովհան Որոտնեցին և Գրիգոր Տաթևացին։ Քարերի այս երկրում ասում են, թե յուրաքանչյուր երեխա նաև քարտաշ է ծնվում։ Քարի հետ բարեկամանալն ու լեզու գտնելն ապրելաձև է։ Ուսուն մեկ տարեկան Արմո պապիկը վստահությամբ ասում է, եթե քարերը քեզ չեն ենթարկվում, ուրեմն քարոտ այս երկրում դժվար է ապրել։ Մեր տոհմը շատ վաղուց արհեստավորներ են եղել, պապիս պապը անգամ։ Պապս ուստաբաբա է կոչում, ուստաբաբան վանքի զանգակատանը գլխավոր վարպետներից է եղել, և լավ քարտաշ, և լավ քանդակագործ։ Գալ Սյունիք ու չտեսնել Տաթևը նշանակում է իրականում չլինել Սյունիքում։ Դժվար է կողմնորոշվել, այստեղ մարդը թե բնությունն է ավելի ճարտար եղել։ Սա Անձեռակերտի ու Ձեռակերտի միջև կնքված դաշնության անկրկնելի օրինակ է։ Անհունից կտրված ու դեպի վեր սլացած կնճռոտ ժայռին մարդն իր մտքի ու հոգու համար ապաստան է կառուցել։ Տաթևը թև է տալիս յուրաքանչյուրին։ Հավատավորն այստեղ սեփական սրտի լարերի պատարագն է լսում, իսկ անհավատը հավատում։ Տաթևում համոզվում ես, որ առասպելականի կարոսի թրջելու երազանքը միգուցե և այնքան էլ անիրական չէր։ Իրականության ու երևակայության միջև տատանումն ավելի զգալի է դառնում, երբ ճամփորդությունը Տաթևի թևերով, ճոպանուղիով է շարունակում։ Այս բարձունքից դեպի աջ ու ձախ ու դեպի անհունն ուղված հայացքով ամեն ինչ առանց խոսքերի ասված է դառնում։ Տեսածի ու զգացածի բնութագրման համար որքան էլ մտքում համապատասխան բառ ես որոնում, բայց շուրթերից միայն հիացական շունչ է դուրս գալիս։ Իսկ ապշանքից խշացող ականջներում բնության երգած երաձայն պատարագն է հնչում։ Այստեղ է, որ հասկանում ես. Սյունյաց աշխարհի հզոր ու անպարտելի իշխանները երկինքը ճեղքող լեռներն ու անհատակ ձորերն են, որոնք մինչ այսօր արձագանքով պատմում են սյունեցիների ուժի մասին երբևէ չավարտվող պատմությունները։